Միանշանակ մենք անողոք ենք կոռուպցիայի դեմ պայքարում, դա հետընթաց չունի ու տրամադրվածությունը երբեք չի փոխվել ու ամենա, չգիտեմ, անամոթություն երևի ասեմ, ես ամեն անգամ ապշում եմ Քոչարյանի արած հայտարարություններին կամ այդ մարդը իրականում խնդիրներ ունի, հիշող, չգիտեմ ոնց մտավոր կամ ասենք 100 միլիոն դոլար քեշ փող ունեցողը խոսում է ուրիշի հարուստ լինելու մասին, երբ որ այդ նման բան ուղղակի ակնհայտ է, երբ մարդ ունենում է կամ չի ունենում, ասենք անպատկառություն է նման բան հայտարարելը։ Ես էլի եմ ասում, 3 օր ֆիլտրել են, բայց լիքը կիքսեր всё же թողել են, այսպես ասած, լավ չեն աշխատում իր աշխատողները, քանի որ 3 օր ֆիլտրելուց հետո որ ոչ մի խնդիր չառաջացնեն, ամեն դեպքում էլի թե հայերենի չիմացությունն է, թե ինչ է, ամեն դեպքում էլի խնդիրներով հաղորդում են հեռարձակել, որտեղ ավելի շատ խնդիրներ են ստեղծում իրան, որովհետև այդ խոսույթը լսող յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ասենք, առնվազն լուրջ չի վերաբերվի Քոչարյանի հաջորդ բառերին։